Փառք աստծուն։ Ամեն։ Տերօրդնի ամեն մեգիտ։ Իրականում դուք Yerevan եք, ամեն։ Որ դուք այսօր որոշում եք կայացրել, գտնվեք այնտեղ, որտեղ որ տiroջ խոստն են խոսում, որտեղ որ տiroջ ուղերձն են փոխանցում, տiroջ ճողովրտին, ամեն։ Աստված օրդնի քեզ, աստված օրդնի քո լսելիք, աստված օրդնի քո տեսնելիք, աստված օրդնի քո սիրտը, միտքը, ամեն։ Փառք աստծուն։ Կարող ես նստել ծիրոջ խաղաղության մեջ, ծիրոջ ներգայության մեջ։ Շնորհակալություն մեր փառաբանության թիմին։ Ամեն։ Հարկաստուն։ Գիտեք Աստված այստեղ է, ամեն։ Աստված ģերբնական իր զորությունով, ողջ լիությունով այստեղ է։ Հիմա կասես իմ սրտում այդ չի տեղավորում, ինչպես Աստված կարող այստեղ լինի։ Գիտեք, այո, իմ սրտից մեջը չի, չի տեղավորվում։ Ոշադե լավի անում որ չի տեղավորում որովհետեւ եթե մոտ արպես 20 սանտիմետրը 10-ի վրայ ուղղից մեջ կարողանա այ տեղավորել աստծուն ես չի ուզենա աշտել ու հավադալ այդ աստծուն։ Ամեն։ Ու հետևել այդ աստծուն։ Աստված մեծ է։ Աստված ամենա \, կարող է։ Ու փառք աստծուն։ Ամեն։ Ամեն ինչի համար որ նա այսօր ստեղծեց, ամեն, որ նա մեզ այսօր արտնացրեց, նա մեզ բերեց, ամեն, ու մենք դրա համար Փառք ենք տալիս Տիրոջը։ Փառք ոստուն։ Ես այսօր ուզում եմ մի անգամից անցնել խոսքին, որովհետև մի քիչ ցավալի թեմայի շատ է, բայց կրճադել եմ ահագին տեղեր, բայց շատ կարևոր է, գիտե՞ք, շատ կարևոր եւ, եւ վերնագրել եմ այսպես՝ ուզում եմ ասել Ամեն։ Սա թող լինի համ հարց համեր մեզանից պատասխան։ Այո՛, Տեր, ուզում եմ տեսնել։ Գիտեք, տեսողությունը շատ կարևոր բան է։ Մարդու կյանքի համար երբ ասում ենք տեսնել կամ տեսողություն մի անգամից մենք հասկանում ենք, որ դա կապված է աչքերի հետ։ Ամեն։ Ու Մատթեոս 6-րդ գլխի մեջ 22-րդ խոսքի մեջ Հիսուս ասում է՝ «Մարդու աչքերը իր ամբնի ճրագն է»։ Եթե ասում է աճկերը՝ པարզཔ་ է, պա մարմինը՝ պարզ դիղնի։ Եթե աճկերը՝ սխալཔ་ է, սխալ բանի նայես, մարմինը՝ պարզ չի լինի։ Ամեն։ Խավար կլինի։ Գիտեք, շատ կարևոր է ուշերտադրումները Հիսուսը տնում հենց տեսողության վրա, հենց հայացքի վրա։ Ամեն։ Ու մենք ամեն անգամ գալով եկեղեցի մենք ամեն անգամ ինչ որ խնջույկներին գնալով կամ ինչ որ տեղեր մենք մեր հայացքով մեր նայելով տեսնում ենք շատ բաներ, բայց գիտեք շատ սերտ կապված է մարդու աչքերը մարդու մտքի հետ։ Ու լսել եք չէ ասում են լավատես մարդ, վադատես մարդ, ի՞նչ հայացքից է կախված լավ ու վատ լինելը։ Թե մտքից ես ինքեւ էդ մարտ արդեն բաները տեսե որ նույնա մեջ արդեն տաբավորվել է լավատեսություն ու վադատեսություն որովհետև կարողացել արդեն ողակավել իսկ տեսել եք ասում եմ աչքդ փորձել ես? ես ինչ աչք ունեի դու ինչ կմտածեիք էդ մարտ ու աչքերն օնայում էս մի անգամից տեսնում ես էդ աչքերի լավ ու վատ լինելը հա ու երբ մտածում եմ որ էդ մարտը menք չէլի ուրիշ մարտի մտածում եմ որ էդ մարտու աչքը վադն էր աճկի հլուն են առնում տանում են պուլավկայով միտեղ կպցնում են որ այդ աճկի այդ ճար աճկի զորությունը կոդերվի գիտե՞ք սա դա աստծուջ չէ դա սխալ է ամեն ու իս եղել են տեղեր որ նայել ես բայց չես տեսել եղել է չէ որ մի բանին նայել ես բայց չես տեսել Ռուսում էս ինչ որտեղ է դրած, ասում է այդտեղ է դրած։ Գնում նայում, նայում ես աչքի դեմն է, բայց չես տեսնում։ Ո՞մ է դեր եղել։ Ռուսեն այսպես է։ Смотреть и увидеть։ Երկու տարբեր բառեր։ Մերի մեջ, հայերենի մեջ այսպես՝ նայել ու տեսնել։ Կարող ես նայես, նայես, բայց չտեսնես։ Գիտե՞ք Հիսուսի ժամանակ, երբ որ Հիսուսը ծնվեց, կար երկնքում մի աստղ որը կոչվում է Պետլեմյան աստղ։ Գիտես այդ աստղը ինքեስ եղ չէր դրած, որ մի քանի հոգեին տեսնում։ Այդ աստղը ինքնիսի տեղեր, որ բոլորը կարող են տեսնել։ Բայց այդ աստղին նայելով շատերը տեսնում են միայն լուսավոր աստղ, գեղեցիկ աստղ։ Բայց մարդկանց ворош, քանակ ասեմ, ворош, mass ասեմ, տեսնելով այդ աստղը տեսնում է ֆրգյուն։ Տեսնում էր phrգությունը դաստխի դա մեջ։ Այդ աստխի նշանը, phrգության նշանը Քրիստոսին էր տեսնում։ Ու նրանք շարժվեցին դեպի դաստղը։ դա Եսօր մենք եկեղեցի ենք գալիս։ Այո, մենք ինչ ենք ուզում տեսնել։ Հովանես Մգردիջը ասում էր, ինչ ենք ուզում տեսնել։ մենք, են մենք ուզում ենք Քրիստոսին տեսնել։ Մենք ուզում ենք phrգությունը տեսնել։ Մենք ուզում ենք մեր կյանքի փոփոխությունը տեսնել, կտեսնես։ Գիտեք կար մի պատմություն Աստվածաշնչի մեջ Դավիթ Թագավորի մասին։ Երբ որ ասում է Դավիթ Թագավորը տեսավ Իսրայել ազգին, որ կանննա ձեր Գողիատի առաջ, նրան Գողիատին տեսնում են որպես իրենց վախճանը, որպես իրենց ործությունը, որպես իրենց երկրի անգումը եւ վախեցած մտել էին ամեն մեկը իր քարի հետեւը։ Բայց Դավիթ Թագավորը եկավ Կողياتին նա ես նույն կողياتին ու տեսավ հնարավորություն ու տեսավ հաղթանակ։Ինչպե՞ս ենք մենք այսօր նայում իրավիճակներին, ինչպե՞ս ենք տեսնում իրավիճակները։ Սա է շատ կարևոր։ Այո, այսօրվա պատկամը կապ ունի համ ֆիզիկական մեր աչկերի հետ, որը մեզ ուղություն կտա, որ մենք ճշմարտությանը նայենք։ Եմ մեր այսօրվա այս, այս ուղերձը մեզ թույլ կտա, որ նայենք մեր հոգևոր աչկերով, որ ճիշտ կամքի վրա մենք սևերենք մեր աչկերը, մեր տեսողությունը։ Ուկ տեսնենք, որ բաներ կա մեր կյանքերի մեջ, որ մենք բաց ենք թողել։ Կտեսնենք, որ իրավիճակներ կա մեր կյանքերի մեջ, որ մենք սխալ ենք նայել եւ փոխելու, փոխվելու տեղ ունենք։ Կանչա այսպիսի խաղալիքներ չէ որ կամ մի պատկերներ որ երգար այդ պատկերին նայում նայում ես հետո աչկերդ թեքում ես ուրիշ կոմ լրիվ ուրիշ պատկեր ես տեսնում որ կոչվում է իլյուզիա այսինքն աչքի խաբկանք գիտեք սադանեն հենց այդպես է իլյուզիաներով է մարդկանց առաջնորդում խաբկանքով երբ որ ցույց է տալիս մի ուրիշ պատկեր ու ասում է այդ պատկերի միջով նայես կյանքին Այդ պատկերի միջով նայես խտրիտ, այդ պատկերի միջով նայես իրավիճակին, որ մենք այդ պատկերի միջով ենք նայում այդ իրավիճակին ու հասկանում ենք, որ մենք ելք ունենք, որ մենք էլ չեն կարող դուրս գալ, կար, հնարավոր չէ, մեզի պետք է ավելի ճնգնել, մեզի պետք է ավելի տանջվել, մեզի պետք է ավելի հեռանալ ինչ որ ինչ որ բաներից, որ կարողանանք ինչ որ բան լրացնել, բայց գիտեք, սա սադանայի սուդն է։ Մենք պետք է իրավիճակներին ու խնդիրներին նայենք Աստուած աչքերով ինչպես կտեսնի Աստված Ումի մարդ մի անգամ հրաշալի Աստծո ցարայող ասաց, երբ որ ասում է, ես խնդիր ունեի, ուզեց Աստծո աչկերով նայել, ու Աստծո աչկերով երբորս եծին նայել Աստված վերևից, ինչպես է տեսնում Մարտունի չկան փոկը, ու ասում է, Մարտու մտքի մեջը ուզեցա նայել, ու Աստված ասեց, պատկերացիդ Աստված Մարտու միտքիջ կան փոկը է տեսնում, ու այդ մտքի միջի խնդիրը իշկան փոկը է տեսնում, ու հասկացավ այդ խնդիրը այդ կան փոկը, բայց մենք ենք մեծացրել այդ խնդիրը Այո, պետք է ընդունենք, որ մենք շատ կարևոր բաներ չհաճա անգամ չենք տեսնում։ Մենք չենք տեսնում, որ մենք արտարածած ենք։ Մենք չենք տեսնում, որ մենք ունենք ամենամեծ հրաշքը մեր կյանքերի մեջ, որը փրկությունն է։ Բայց կարող է ժամանակ առ ժամանակ փոխենք այդ ամենակարևոր բանը ինչ որ մի հրաշք ստանալու համար, բայց արեք ամուր կախվենք Աստծուց։ Ու կարևորին միշտ ամենակարևոր տեղը տանք մեր կյանքի կեր մեջ։ Ժամանակа գա وړը կանցնի, ամեն բան կանցնի, բայց Աստված հավիտյան է, Աստծո խոսքը հավիտյան է։ Եթե մենք ինչքան բեռնվենք Աստծո խոսքից, մենք ինչքան Աստծո կարճած մնանք, մենք այդքան ավելի առաջ կգնանք։ Ու ཐོས་ այսօրվա այս ուղերձի վերնագիրը մեզ օգնի, որ ասենք, Տեր, ուզում եմ տեսնել օգուսում ես է տեսնել բոլորիս հետ էլ պատահում է չէ որ սխալ տեսողությամ պատճառով սխալ որոշումներ են կայացրել սխալ տեսողությամ պատճառով սկսել են սխալ կարծիքներ կազմել սխալ տեսողությամ պատճառով սենք սխալ քայլերի կնալ ու Հովանես Մգրդիջը Գիտե՞ք Եレビ Հովանես Մկրտիջին, հա՞, լսել եք կամ կարդացել եք Հովանես Մկրտիջի մասին։ Նա հրաշալի անznավորություն էր։ Մարտում որ Աստված Հիսուսի ճանաբարը պատրաստելու համար ուղարկեց երկրի վրա։ Հովանես Մկրտիջը ճանաչելով Հիսուսին, գիտենալով Հիսուսի մասին, երբ որ դեռ Հիսուսը չեր եկել, նա արդեն վկայում էր Հիսուսի մասին։ Ու երբ Հիսուսին տեսավ նա առաջինները, որ ասեց թե սա է Աստծո Կարը, որ առնելու է այս աշխարի մեղքերը, որի անգամ քաշիքի, կաբերը ես արժան չեմ արцаկելու։ Ու Հիսուսին մտնելով նա ինչ ասեց, ասեց՝ ես պետք է քեզանից մգրդվեմ, ոչ թե դու ինձանից։ Գիտեք, բայց այդ հզոր մարտը, որ ներհայդնություն, որ որո՞նցով է երեգի այս երկիր, նպատակով եւ հաստված իրան բաները ցույց տվել բայց մի օր մի օր մատթեոս 11-րդ գլուխը բացենք եւ այստեղը կկարդանք մատթեոս 11-րդ գլուխ առաջի համարից Եվ եղավ երբ որ Հիսուսն իշտ 12 աշակերտների падվերը տալը վերջացրեց այնտեղ է գնաց նրանց քաղաքներումը սովորեցնելու եւ քարոզելու եւ Հովանեսը բանդումը Քրիստոսի գործեր լսելով իր աշակերտերից երկուսին ուղարկեց եւ նրան ասեց դու ես այն որ գալու է իր թե ուրիշին սпасենք եւ Հիսուսը պատասխան տվա եւ նրան ասեց գնացեք Հովանեսին պատմեցեք ինչ որ լսում եք եւ տեսնում եք գույները տեսնում են ղաղերը գնում են borodները սրբվում են Խולה լսում են մերելները հարություն են առնում եւ ահկադներին ավետարան հրոզվում, է քարոզվում։ Երանելեն նա, որ ինձ վերա չի կայտակղվի։ Բայց երբ որ նրանք գնացին Հիսուսը այդ ժողովուրդներին ասել Հովանեսի համար. Ինչ տեսնելու դուրս գնացիք անապատը՝ մի եղեգ կամ ուժ շարժված, ապա ինչ տեսնելու դուրս գնացիք՝ մի մարդ փապուկ շորերով հագված։ Ահա հապուկ հագնողները թակավորների տներում են, բայց ի՞նչ տեսնելու դուրս գնացիկ։ Մարկարե, այո, ասում եմ Ձեզ, Մարկարե, ելիցել ավելին, որովհետև սա այն է, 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 որի համար կրված է։ Ահա ես իմ հրեշտակը կուղարկեմ քո կո երեսի առաջին, որ քո ճանապարհը, քո առաջին падրաստ է, ճշմարիտ ասում եմ Ձեզ։ Կանան ծնվածների մեջ ի՞նչ վերկացել Հովանես Մգրդիչի մեძը։ Այստեղ կան կառնենք։ Տեսնում ենք Հովանես Մգրդիչի հարցը։ Երբ որ Իրա աշագերտներին ուղարկում է ասում է գնացեք, հարցրեք ինքներդ թե ուրիշին սпасենք։ Գիտեք, ով է Հովանես Մգրդիջը։ Հովանես Մգրդիջը առաջի անգամ չէ որ Հիսուսի մասին տեսել է, լսել է։ Էս որ նոր ասեցի, որ Հիսուսը եկավ նրա մոտ Հորդանան արտեն նա ուներ այդ հայտնությունը։ Արտեն նա գիտեր ով է Հիսուսը։ Ինչի է դպսի հարց տվեց Հովանեսը Իրա աշագերտներին ուղարկելով Հիսուսի մոտ։ Պատասխանը գրված է նապանդում էր նապանդում էր հիմա նա կասեք ի՞նչ կաբուներ բանդը հարցի հետ գիտեք մի դրվակ իրանք ամեն բան լավ էր բայց մի դրվակ որտեղ օնը հայտնվավ բանդի մեջ այդ մի դրվակը փոխեց իր հայացքը փոխեց իր տեսադաշտը փոխեց իր վստահությունը երբեք մի դրվակի պատճառով Երբ եկ մի դռվագի հետևանքով չկասկածես Աստծու իրականության ու ճշմարտության վրա, չկասկածես Աստվածաշնչի իրականության վրա։ Աստված մինչև անգամ մեր ծնվելը Աստված արդեն մեզ հետ էր, Աստված է մեզ ստեղծել, ու երբ որ կկանգնես հայելու առաջ, ասա ինչ գեղեցիկ ստեղծվ է ստեղծված ես, ո՞ն նմանությամբ ու պատկերով, որտեղ հենց ի սկզբանե Աստված քեզ հետ է եղել։ Ամեն։ Աստված այսօր է քեզ հետ է ու իմ հետ է։ Աստված ապագայում էլ հավիտենականությունում մեզ հետ, հետ, հետ որով է։ Որովհետև գրված է՝ «մինչև աշխարհի վերջը ցեզ հետ կլինեմ»։ Ինչ հովանեսը չգիծեր։ Ու մի բան, մի խնդիր, մի ռոբլեմ, որտեղ դե, որ նա տեսա, որ իրան հանող չկա այդտեղից, Հիսուսը Պաուլես՝ «արի հանե, գուցե աղոթել էր», ասել էր Հիսուս ու ես, «արի ինձ հանե բանդից ու չկար պատասխան»։ Ոնա մտածեց, «կարող է ինքը չէր»։ կարող է ինքը չեր։ Շատ անգամ մեզ է դել է падաում։ Երբ որ աղոթք ենք անում ու դեռ չի լսում падաստան, մտածում են, ենք կարող է սխալ են կարել։ Կարող է Աստված չկա։ Կարող է Աստված չի լսում։ Գիտեք, Աստված կա, Աստված լսում է։ Աստված ունի ծրագիր քեզի հետ։ Վստահayın մինչև վերջ։ Ու շատ է դուրս գալիս այստեղ Հիսուսի մaddOnանշումը Հովանեսի համար։ Տեսեք, կարող է շատերի մոտ կարծիքները փոխվել Հովանես Մգրճի մասին, թե աստորեն Հովանես Մգրդի ճ ներկայտակղվավ, աստորեն Հովանես Մգրդի ճն է թուլացավ, ընկավ, բայց Հիսուսը բարձրացրեց սաղի աչքի առաջ Հովանես Մգրճին եւ ասեց. Լսել եք Մարկարեների մասին, ասում են, նա ավելի մեծ է։ Նա ավելի մեծ է։ Գիտեք, մենք ինչքան է անգազ դինենք, մենք ինչքան է թուլացած դինենք, մենք ունենք Հիսուս, որը մեր անունը միշտ կբարձրացնի։ Մեր եղջյունները միշտ բարձր կանի, ամեն։ Ինչքան է թուլանաս ու դեր հավատորեն խոսաս, մեկը Աստծո աչքերից դու չես ընդնի։ Մենակդ է մենք պետք է մեր տեսա դաշտը չփոխենք ոչ մի իրավիճակի դեպքում։ Ամեն փար Տիրոջը։ Ու իսուսը ասում, ասում է ասում է ով որ գիտե որ շատ վստայ ու կանգնած է ամուր իր ա ոդքերին թող զգուշ լինի այո մեզ պետք է զգուշություն մեզ պետք է կարողանանք ավելի զգոն մոդենալ աստծու խոսքին ավելի լուրջ մոդենալ ծառայություններին եգեգեցի գալուն ամեն մատների արանքով չնային գիտե որովհետեւ մենք չգիտենք անօրենը մեր կյանքի մեջ որ պահին որ դրվագին ինչ է պատրաստել Կարող է մի բան դե պատրաստել, որը մենք չգիտենք։ Ու աստված կարող է ն մի պահին պետք է լրեր քո յանդի մեջ, որ դու հասկանայ, որ այո, կա աստված, եւ աստված քեզ մի օր հանելու է։ Աստված երբեք չի ուշանում, իշխոր աստվածը շունչն է ասում, ոման կարծեցին, որ աստված ուշանա, բայց աստվածը շունչն ասում, աստված չի ուշանում, աստված ժամանակին է գալիս։ Աليك մի պատմություն նայեք հին ուխտից երրորդ հակավորած 13-րդ գլուխը Ես այսպես եմ այդ պատմությունը վերնագրել Սովազ Մարկարեի պատմությունը ովքեր գիտեն Սովազ Մարկարեի պատմությունը Երրորդ հակավորած 13-րդ գլուխ եւ չկարտալով առաջի խոսքից մենք Պադմեն Պադմոցյունը ժամանակը քննելով այստեղ Աստված մի մարգարե է ուղարկում եւ թակavorին ասում է որ այսպես այսպես է լինելու Ոնինչ որ ասում է այդ մարգարեն հենց այդպես այդ թակavorի հետ լինելում թակavorությունում լինել լինում բայց Աստված այդ մարգարեին ասում է լսի որ կգնաս այդ թակavorին կասես այդ ճանաբալը ոչ մեղիտուն չես մնի հաճ չես ուդի ջուր չես խմի հետ կտառնաս կգազ քու խաղակը Ու երբ որ կնում է հակავորին այդ խոսքերն ուղերձ ասում է, թակավորն ասում է՝ լավ արեցիր, աստծու զես դու, արի նստի իրար հետ, հաց ուտենք։ Ու այս ու մարգարեն ասում է, ի՞նչ է։ Աստված ինձ ասել է, որ հետ եմ գնալու, քեզ այդ հաց չեմ ուտելու։ Ու ճանաբարին կարտանք մի բան։ 18-րդ խոսքը։ Եվ նրան առաջ ասեմ ինչ ե պատալ եւ նրան առաջ մի, մի մարկարեմ դուրս գալիս եւ ասում է ես էլ մարկարեմ քեզպես եւ մի հրեշտակ խոսեց ինձ հետ տիրոջ խոսքով նասելով նրան ի՛տ դարձրու քեզ հետ քո տունը եւ թող քո հացը ուտե եւ ջուրը խմե բայց սուտ ասեց նրան։ Գիտե՞ք, այդ մարկարենք հետ իրակաղակ, մարկար է դառնում իր քաղաք ու ճանապարհին մի մարկարե է գալիս ասում է լսե ես էլ կես քեզպես մարկարեմ։ Ես էլ եմ Մարկարե քեզիպես, ու Աստված ինձ ասել է, որ քեզի պատանիմ իմ տուն ես, հաց կերցնեմ, այստեղ նայեք, չի գրած, ուրիշ բան խəm ծնեմ, ջուր խəm ծնեմ։ Ջուր խəm ծնեմ, հա։ Կանանե ու Մարկարեների ու Աստծո цаրաների խմիճկը ջուրն է։ Ջուր խəm եք։ ու ասում է՝ «Արի քեզ տանիմ մերտուն, կերագրեմ ու ջուր խəm ծնեմ»։ Ու գիտեք, էս Մարկարեն ինչ չէր կարող՝ մյա դելաստուն հարցներ ասվա ճն դու ես ասե թե չէ դու ես այս մարգարեին ուղարկեմ ճանաբարիս վրա որ ինք տանի թե չէ գիտե ք շատ էր սոված շատ էր կարիկ արդեն ստիպում չգիտեմ քանի օրեր գնացե քանի օրեր հետ է գե բայց արդեն սովածություն արդեն կարիկը ստիպում է որ համաձայնվեր առանց աստուն հարցնելու սпасելու իդեքս իր վիճակը այն չէ որ հին ուխտում է ըղել Հիմա չի կարող լինել, գիտեք, հիմա ավելի արդիական է դառել հացի համար չհնազանդվել Աստծուն։ Ավելի արդիական դառել վաստակելու համար հացի գումար այլ ժամանակ չդรามադրել Աստծուն։ Չլսել Աստծուն ու միանգամից համաձայնվել տարբեր առաջարկների, այն որ իմ լրացնեմ քաղցës, լրացնեմ կարիքս, լրացնեմ կարոդս։ Գիտեք, մենք հետո կտեսնենք, որ այս պատմության մեջ, երբ որ նակնած, նստեց, այս մարգարեի հետ կերավ, խմեց, հետո ելավ ճանապարհ ընկնելու, արյուձ եկավ նրա ճանապարհին, նրան հոշոտեց եւ այլն։ Եվ հետո այս մարգարեն գնում, նրա դիակը տանում է, ասում է՝ «Ինչու աստուն չլսեց»։ Ասում է, է, է՝ «Ինչու աստուն չլսեց»։ Գիտեք, այդպես է։ Մեղքը անհնազանդությունը հետո ծաղրելու ասունի։ Ինչու չլսեցիր։ Իս մեզի պետք է տեսնող աչքեր, լսող ականջներ, ընդունող սիրտ աստծուն, որ հնազանդվենք այդ հնազանդության մեջ քաօրտություն մեր կյանքերի մեջ։ Ես հավատում եմ, որ այս մարգարեն, երբ որ հետ վերադառնալու, աստված իր այդ ավելի մեծ բաները յանելու։ Ավելի հզոր ծրագրեր ուներ նրա հետ, բայց որոշումը իրանն էր։ Գիտեք հնարավոր է մի մի բան ասեմ դու կարող ես ընդունել համ փոխաբերական իմաստով, համ ուղիղ իմաստով։ Մարդ կարող է կայ եկեղեցի եւ իր համար, իր տան համար աղոթք են խնդրել, որ ծուրտ է վառելիք Տուր աստվածին, վառարան Տուր, ու աստված միօր դարելիք է տալիս, միօր վառարան է տալիս, ու դրանից դու այդ մարդուն չես տեսնում, երկար ժամանակ ասում ես, ինչի՞ չգաս հասմտ է թե այս կամփաով Էդվարանի մեջ վառելիկ կցելու, փայտ կցելու որ տունը տakanա, ես այլ ժամանակ չունեմ։ Գիտեք, իրականում շատ է այդպիսի դեպքեր, որ են ինչ որ Աստված տալիս է, մենք այդ վերցնում, ենք ու հերանում ենք Աստծոց, բայց հագարա, են ինչ որ Աստված տալիս է, մենք պետք է այդ բեռնենք ու ավելի մոդենանք Աստծուն։ Ու դա պատճառ հանդիսանա, որ մենք ավելի լավ ուսենանք ճանաչել Աստծուն։ We are shadow-ms armanum en martkanz ardaydutyun ardaydutyunneri amar vor asum kichim gorzer qar kichim kharn ei kichim gorzer ka ch'qarogatsakay kichim kharn ei ch'qarogatsa asvats ashunch'kartay kichim gorzera shad en hima chem qarogh kal gneres u yes patkeratsnum en vor astvats egav kezi chi khangari kezi chi khangari kichim gorzeri chi qedre Ան շշուկուկա քեշտակ օքանկինքի մեջ։ Ո՞նք չզարմանաս Աստվածիմ, եպ եգար, ուր եգար, ինչպես եգար։ Քիչ եմ գործերը քեզի այնքան շեղեց, որ դու ճուզեցար անգամ ժամանակ դրամադրել Աստու ներկայության համար։ Սիրելն է իրականում ավելի լավ է։ Մի քիչ-քիչ ուտենք, բայց Աստծո խոսքի մեջ մնանք։ Ավելի լավ է մի քիչ քիչ բրենդային խանութներից օգտվենք բայց սրբության զարտարանքով հագնվածն էին։ Ավելի լավ է մի քիչ քիչ իստայու TikTok-ի ռելսերը թերթենք, այլ ասվածա շունչը շատ թերթենք։ Այո, իրականում ça ցավ է, բայց ավելի լավ է մի քիչ մենք քիչ քնին դրամադրենք, ավելի լավ է շուտ քնեն, ուշ քնենք, շուտ արթնանանք եւ այդ ժամանակը աղօթքին գումարենք։ Որ օրհնված կյանք ունենանք, որ բեղղաբեր կյանք ունենանք, որ փոփոխություն կա մեր կյանքերի մեջ։ Որ այո մենք կկանգնենք մեր կյանքին կնայենք ու կասենք այո մենք դադարք ժամանակ չօգտագործեցինք։ Ուas ուսումն մի բան ասեմ գովազդի մասին։ Օրինակ տեսել եք չէ գովազդները ինչ ինչպես են աշխատում։ Գովազդները հիմնականում աշխատում են տեսողությամ վրա, վիզուալ տեսողությամ վրա մարդկանց։ Ու գովազդի մեջ արդա դիր է կամ պայման է որ գովազդ ներգայացնողը ներգայացնի Ենտադրենք տեսնողին, որ օրինակ ես տեսնեմ, որ այդ գովազդի մեջ ես այնքան թույլ եմ, խիղճ եմ կամ ինչպես եմ, եւ այդ երբ որ օկտեվեմ իրանց աբրանկից, օկտեվեմ իրանց առաջարգածից, իմոցը հաջողություն կա։ Ես իմոցը լավ կստացվի։ Սա է գովազդի իմաստը։ Ու առաջարգում են, ենտադրենք օրինակ թե այ ու քրված է թե, եթե օկտագորձես առավոտյան դու առույ կլինես, երեկոյան օկտագորձես քաշդ կնի արի։ Չգիտեմ երբ օկտագորձես մոդը դա ինչ կփոխվի։ Մտածում եմ ես այն մաստմենջե էլեքսիր жизни, հա, կյանքի էլեքսիրն երբ մի անգամ խմի սաղ կյանքը մի անգամ իսկ կփոխվի։ Չէ, սովորական թե է։ Մենակ դա անունն էր փոխած։ Կամ կամ տեսնում են մեկը մի քիչ շատ է թերտուն ворож բանկային ծառայություններ մի անգամ իսկ գալիս է կովաստ։ Որք էս ինչը քեզ համար Ու բոլոր հարցերդ կլուծվի, կմտածես բարգության հարցն է կլուծվի, արդեն սաղ հարցերդ կլուծվի, մանես գած ուրտերի սկզբն։ Դա սաղ այդ խապկանկի վրա է, սաղ այդ գովազները, ամեն։ Ու նայում ես իրականում ճշմարտությունը շատ քիչ բան այնտեղ։ Օրինակ դեք, մի հատ պատմություն կա իրական, երբ որոշում են մի գործարան, որն որ աշխատում էր Եվրոպայում, տեղափոխեն Աֆրիկա։ Ու մտածում են Աֆրիկայում ավելի աշխատուժ է աժան է։ Այնտեղ այդ այն ինչ որ կնելու են, օգտագործելու են այդ հումքը արդյադրության մեջ ավելի այժան է։ ու իբրտեամեն բան լավ է ասում, այդ գործանը լավ է աշխատում, լավ արդյադրանք են տանում, բայց մի օր մի խնդրի են բախվում։ Երբ որ այս ապրիկացի մեր հրաշք ժողովուրդը ասում է, լսի Իմ աշխատան ժամերս մինչև 5-ըն է։ Ես դրանց չեմ աշխադում, չեմ մեն, ստեպ, ես, ավել չեմ աշխատում, շապատ գիրագիտ չեմ աշխատում։ ասում են, ոնց է, փող կաշխատես ավել հավելյան, ասում են, ի՞նչ պետք է անեմ ես աֆրիկայի մեջ այդ կան գումարը։ Էս կան ինձ հերիք իշքանուր աշխատում եմ։ Ու ի՞նչանում են չեն համաձայնվում ես մարտի, ոչ ստիպելով, ոչ բան։ Ու մի հրաշալի միտք է նրանց մոտ ծագում։ տերերի մոդ, Այդ տերերի մոտ այդ գործարար տերերի մոտ դնում են նրանց աֆրիկացի այդ աշխատողների շորերի մոտ դնում են ժուրնալներ կատալոգներ ու այդ կատալոգների մեջ կահույքներ են գեղեցիկ, սանհանգույցներ են գեղեցիկ, հագուստներ են, քսվելիկներ են։ ու այս մարդիկ, երբ որ ամեն անգամ գալի շորեր են սանում են, այդ կատալոգը թերթում են, տեսնում են, որ գեղեցիկ կահույք կա ու քինը տագը գրած է։ Գեղեցիկ շորեր կա, տագը քները գրած է, բայց իրանք չունեն այդ կանգամը, որտեղ իրանք աշխատավարծ իրանք համար հերիք եր, է, ինչեվ էդ։ ու այդ ժամանակ աշխատում են ինչերը, բանկերը, վարկ 5%-ով, 10%-ով։ Մեդմարտ այդ կնելու համար ունենալու համար սկսում է վարկ վերցնել։ Ու վարկը փակելու համար մեզ ինչ է պետք՝ շատ աշխատել։ 5-ից հետո էին աշխատում, շապատք իրագել էին աշխատում։ Գիշերներն էլ էին աշխատում, որ հասցնեն փակեին այն վարկերը, որը նրանք առել էին։ Այն գեղեցիկ հերախոսները, այն գեղեցիկ մեքենաները, այն շքեղ կահույքը ու այս իրագանություն է գիտե ու այդպես սկսին աֆրիկայի հրաշալի ժողովրդին աշխատել ավելի շատ ու երկար գիտե կսա կովազդ է իսկ աստվածաշնչի մեջ մենք տեսնում ենք արաճի կովազդույին կովազ, կովազ դարույին կան ով է արաճինը կովազ դարել օծը օծը ի՞նչ կովազդես օծը մի պդուխ մի ցար գիտե կարեք բացենք այդ տեղը Զաննդոց երրորդ գլուխ առաջի խոսքից գրված է ոցը ավելի խորամանկ էր քան թե տաշտի բոլոր կազանները։ Մեր մոտ տեխնիկական խնդիրը չի դերերը չեն գծում, բայց ես կկարդամ ցեզ համար։ Ոց ավելի խորամանկ էր քան թե տաշտի բոլոր կազանները, որիով աստված ստեղծել էր կնոջն ասեց։ Իրա վաստված ասաց, որ Պարդեզի Պարդեզի ցարի պդրիցն ու դու մենք, բայց այն ցարի պդրիցը, որ Պարդեզի մեջտեղն է, Աստված ասաց. «Մի ուդեկ նրանից, եւ նրան մի տիպ չեք, որ չմեռնի, եւ օծը կնոջն ասես, բնավ չեք մեռնի, այլ Աստված գիտե այս օրը, որ նրանից ուդեկ, ձեր աժկերը կբացվին, եւ աստծոպես կլինեք բարին եւ ճարը գիտացող»։ Եւ կինը տեսավ, որ ցարը լավեր ուդելու համար եւ թաճելեր աժկերին, եւ փապագելեր ցարը նրան նայելու համար։ Գիտեք, այդ цаռը միշտ կար եւ այ աչքի առաջ։ Այնպես չոր այդ цаռը ծածկված էր ինչ որ սավանով կամ ինչ որ падի հետևներ, ու ինք այդ цаռի երբեք չէ տեսնում։ Այդ цаռը այն է, ցեղեր դրե աստված, որ միշտ տեսնում էին իրանք։ Բայց ի՞նչ падահեց եւ այ սրդի ու աչքերի, ես դու ասում եմ, տեսա որ цаռը շատ հմայիչ, գեղեցիկ, ցանգալի դարավ իրա համար։ մի բան փոխվավ իրամոտ, որ այդ ցարը արդեն իր աչքերին ուրիշ բան տարավ։ Գիտեք, այդ ցարը եդեմի պարդեզի մեջ չեր միայն, այդ ցարը այսօր է կամերկյանքերի մեջ։ Երբ որ կմտներս ինչ որ խանուտ կամ ինչ որ մի հատ տեղ, այդ ցարը կա։ Այդ ցարը այսօր է կայ, այդ ցարը վաղնեկա։ Այդ ցարը իմ ու կոդրություն դե մենք որին մեր հայացքը կուղենք ինչ ին ժամանակ կտրամադրենք ու ինքն կuzենանք տեսնենք գիտեք մի պատմություն որը այս վերջերս շատ եմ ուսումնասիրում ու նայում եմ հրաշալի պատմություն եզեկել մարկարեայության մեջ է գրված Ումենք մտածում ենք, որ նկարները, նկարների այս падմություն, այս վերջերն է սկսվել, չէ, բայց գիտեք, այդ նկարի էֆեկտը կար նաև Եզեկելի ժամանակ բացենք Եզեկել 23-րդ գլուխը եւ տեսնում ենք, որ այդտեղից էլ նաև շատ բաներ կտեսնենք եւ Եզեկել 23-րդ գլուխ 14-րդ խոսքից ասում է, աս, այսպես ասում։ Եվ իր բորնկություններն ավելացրեց, երբ որ մարտիկ տեսավ падի վրա փորագրված քաղդիացիների պատկերները կարմիր ներգերով նկարված։ Իրանց մեշկերը գոդի կապված, գույնզույն խոյերը Իրանց գլուխներին։ Ամենք իշխանների կերբարանքով Իրանց ծննդյան երգերի քաղդիացիների Բաբելոնի որտքանց նմանություններովը այն ժամանակ դրանց սիրահարվել աչկերը տեսածի պես։ Ասում եմ Իսրայելացոնք սկսեցին ռոռնոկություն անել այն ժամանակ, երբ տեսան падկերներ, տեսան փորագրված իրավիճակներ, ու ասում են իրանք աչքից սիրա հարվել այդ падկերների վրա։ Իդեք հերախոսների մեջ դիք կա падկերներ կա։ Որովհետև Սադանեն այն ժամանակ էլ է գործի դր այդ падկերների էֆեկտը, որ մարդը կարող է այդ падկերների էֆեկտը մերքի մեցignées հիմա էլ կ այդ падկերների էֆեկտը որովհետև մարդը դեռ օգտվում է այդ падկերների էֆեկտով ված մեծად հարված իրա տեսաձի վրա արեք ուշադիր լինենք ու ուր են գնայում եւ ինչ ենք մեր աչքերը տալիս գիտեք իրականում այո մենք ուզում ենք տեսնենք մենք ուզում ենք ճշմարտությունը տեսնենք մենք ուզում ենք նաև այն ճշմարտությունը տեսնենք, որը Աստված կուզենա, որ մենք տեսնենք, որովհետև պատկերացումները մեր ու Աստծո տարբեր են։ Ու Հայտնություն 3-րդ գլուխ 18-րդ խոսքը ասում է՝ շատ քաջ ճանոթ է։ Հայտնություն 3-րդ գլուխ Եվ մի քիչ վերևից կկարդամ 14-րդ համարից։ Եւ լավո դիքե եկեղեցի եկ եկ վերաշտակին գրեցա ասում ամենը հավատարիմ եւ ճշմարիտ վկան Աստծո առարանների սկիզբը Գիտեմ քո կորձերը որ ոչ ծուրտ ես եւ ոչ տակ ո՞ տե ծուրտ նիներ կամ տակ ուրեմն որովհետեւ գաղջես եւ ոչ տակ եւ ոչ ծուրտ քես পিডի պսխեմ իմ բերանից որովհետև ասում ես թե ես հարուստ եմ եւ մեծածա եւ ոչ մի բանի կարոտ չեմ բայց չգիտես թե դու թշվար եւ ողորմելի եւ ահկատ եւ կույր եւ մերկ ես ես հրատ եմ տալիս քեզ ինձանից կրակուն փորձված ոսկի առ որ հարստանաս սպիտակ հանդերտներ որ հակնիս որ կո մերկության ամոտը ճերեվա եւ դեղ տիրաճկերիտ որ տեսնես Ես որոնց որ սիրում եմ, հանդիմանում եմ եւ խղalignatում եմ, ուրեմն ջան կարա եւ աբաշխարի։ Տեսեք, մենք այս այս պատմությունը կարդալով կմտածենք, որ այո, կարող է անհավանելի մասին է խոսում։ Ովքեր որ հបարդ են, ովքեր որ կուրորեն են գնում, ովքեր որ սխալ բաներ են ում, բայց չէ, այս այս ուղերձը հենց անմիջապես եգեղեցուն է վերաբերվում։ Որ ասում է, երբ որ ասում է, ես հարուստ եմ, ես հասած եմ, ասում է, ყალოდես តុពេդკე ხントრეს inzanits դեղ դեղ որ աչկերից դնես այո մենք այսօր ունենք բոլորս դերի կարիք աստծո դերի կարիք ունենք որ մեր աչքերը ճիշտ տեսնեն որ մեր աչքերը լավ տեսնեն որ մեր աչքերը տեսնեն այն ինչ որ աստծու է եւ այն ինչ որ շինություն է տալիս մեզ եւ մեր աչքերը դերի ազատության չտեսնեն Անինչフォー Ին մեզ փճացնում է, մեզ քայկայում է։ Ուհիմակ ասենք դե լավ, բա որն է այդ դեղը, չէ։ Որն է այդ դեղը, որ Աստված ասում ինձ է, ինձանից վերծր այդ դեղը։ Աղեք մի տեղ բացենք Սաղմոս 19-րդ գլուխը։ Եվ 8-րդ համարից կկարդանք։ Բայք, Սաղմոս 19-ը եւ 8-րդ համարը։ Տiroջ պատվիրանքները ուղիղ են ուրախացնում են սիրտը Տiroջ հրամանները մաքուր են լուսավորում են աչքերը Որն այդտեղ է այսօր մենք որ նայում ենք հիմա այս տեղին Տiroջ պատվիրանքները ուղիղ են եւ լուսավորում են մեր աչքերը Այո սա է Տiroջ պատվիրանքները Եթե մենք մեր աչքերը ուղենք Աստվածաշնչին, երբ որ մենք, մենք մեր աչքերը չշեղենք Աստվածաշնչից ու հասկանանք, որ այո, մենք պետք է Աստվածաշնչի միջոցով նայենք ամեն իրավիճակին, մեր աչքերը կլուսավորվի։ Ամեն։ Դու համաձայն ես, որ Աստծո խոսքի միջոցով ենք մենք պետք է տեսնենք, որ լուսավորվի մեր աչքերը։ Բայց գիտեք, մենք շատ անգամ Աստվածաշունչը ընկան ժամանակ ու շուշ ենք կարդում, որ անգամ տեղը մոռացել ենք, թե երբ եւ ուր էինք դրել։ որ մենք շատ անգամ մտածում ենք որ այ այն մարտիկ աստվածաշունջը վերցնում པահում տնում են միտեղ թոզն են ամեն անգամ որ այդ փոշին են սրբում բայց արեք մեկ-մեկ մեզ են նայեն մեր աստվածաշնջի վրա փոշի մնացել եթե չկա մեր աստվածաշնջի թերթերը ثار մե մնացել թող օգտագործված է գիտեք այս մի առակ այսպեսի երևի թե շատերը դա գիտեք Արծաթիկը դալի պատմությունը առագը Երբ որ մի մի եգերեցուի մեջ հովի հովիվների փոփոխություն ունող մի հովվը տեղափոխվում է ուրիշ քաղաք ու նոր հովիվ է գալիս ու այդ եգերեցու ց առերգն են ուզում են այդ նոր եկած հովվին ցույց տալ որ իրանք ավելի հոգևոր են իրանք ավելի լավ գիտեն ասվածա շունչ ու հրավիրում են նրանցից մեկը իրանք տուն ասում է արի հովիվ ջան քես հյուրասիրեմ Ոյդով ոգ կնալով նրանցտուն նրանք վերում են, հյուրասիրում են հովվին, պատում են իրանց կյանքի մասին, պատում են թե իրենք ինչեր են արել եգեղեցու մեջ, աստվածաշունչ իշքան լավ գիտեն, գովում են իրենց, գովում են ու հովվին պատիվ են տալիս իրենց լավագույն սпасկով, արդյատյա կդալներով։ Ուիե փոր հովի վկանում է։ Այս մարդիկ տեսնում են, որ իրանց կդալի մեկը չկա արդյատից կդալի մեկը։ Ու amaçում են մդածեն որ այո հովիվը կարող է տարած դինի այդ կդալը։ Ու երկար ժամանակ մարտուկին իրար մեջ խոսում, խոսում, խոսում են, բայց գտնում են որ ճիշտ կլինի մի հատ հովվին հարցնենք էլի, մարտ էս կարող է միամի տեղը չնկադելով գրبانը դեր է տարել է հիմա, խո չի մի դումնավոր գողացե։ Մենք խոտես բաներ չենք մդածում։ Ու գնում են ասում են համագործակցություն վերցնում ասում են հովիվ ջան մի հատ բան հարցնենք էլի, այն օնո մերտունն է այդ արձատից կդալները որ դերելային։ Միքադալ պակասել է ասում է կարող ա դու ես վերցրել ասում է երբ այն ամիս որ եկա ծեր տուն այդ ժամանակ բամար եք ասում է հա ասում է բայց դեք անցած ամիս որ եկա ծեր տուն այդ արձածից գդալը դրել եմ ծերอาծվազի շնչի մեջ ասում է դուք մեկ ամիս ուրեմն ծերอาծվազի շունչը չեք ծածել որ գդնեիք ու դեր քրիստոյանական խորագիտություն կա Ես ուրիշ աստվածա շունչ ունեմ։ Ես այնյուսով եմ ողտվում։ Սաղմոս 119-ն արեք բացենք։ Եվ 37-րդ համարը։ Սաղմոս 119-ը երևի դ ամենակարճ սաղմոսն է, չէ՞։ Շատ ես գալ եմ։ 119 եւ 37-րդ համարից կկարդանք։ Եթե դարձրուի աչկերը, որ ունայն բան չտեսնեն, բայց ապրեցուինս քո ճանաբարներումը։ Այո, սաղօթքը, որ մենք պետք է անենք, եթե դարձրու մեր աչկերը, որ ունայն բաներին չնայենք։ Ուն այն բաները, տա, սիմ բաներն են, ուն այն բաները, տա, ծդություններն են, ուն այն բաները, որ տադարգություն է ելում մեր մեջ։ Եղել է, որ մի բանի երգար նայում ես կամ հետևում ես, բայց հետո տեսնում ես, որ դու տադարգվել ես։ Գիտեք, մի հրաշալի մարդ կա, Աստծո մարդ է, հիմա ննջած է ծիրոջ մեջ։ Ու եթե չեմ սխանտա เลստեր Սամբրալներ, որ ասում էր, երբ որ ասում է, գնում է Սմիթ Վիգլս որ դիտուն, նրան յուր գնալու հրաշալի աստծո цаրաներ ասում է ամեն անգամ սմիթ վիգեսֆորդ երբ որ դուրը բացում են ինձ ընդունելու համար տեսնում է որ ինք թևիստակ դրված է ամսագիրը մեր <= ով թերթը ասում է այդ սդությունը քիչ դրսում նոր ինձ ունաս արի ինձ ունես շփետքե սդություն մտնի ու գիտե ու գիտե իրականում Մենք այլ ոշադրություն չենք դարձնում, մենք ինչեր ենք ցույց տվի մեր կյանքերի մեջ մտնի։ Մենք այլ չենք ցույց տվի մենք ինչեր ենք նայում ու մեր երեխեքի երազանքների մեջ ինչեր է մտել։ Հեսա վերջերսում եմ մի վգայություն, այսպես ասեմ, կարող է տալի ասել վգայություն կամ ինչոր բան, որ ասում է՝ «Իմ երեխանս այնքան էт խաղերը խաղացել, որ ասում է ինքը տեսնում է իրան ճար հերոսի պես»։ Ասում է՝ «Ես էս կյանքի ճար հերոսն եմ»։ Այդ խաղերի միջի ճարհերոսը ինքն Իրան է վերագրում։ Իրա երազանքը փոխվել է արդեն։ Մեր ժամանակ մտածում ենք, որ, որ մենք պետք է բարի հերոսը լինենք։ Մենք պետք է բարություն անենք, օգնենք, դա է ճիշտը, դա է լավը, դա է օգտակարը։ Իսկ հիմա մտածում են, որ այդ ճարհերոսը պետք է լինենք, որ կարողանանք ձերներից միջից բաներ բաց թողալ, հա՞։ Չի դեմ ինչեր անել, կոտրել, ջարդել, փշրել։ Ումենք անգամ սերիալները մեջ չենք այնուտե ինչեր ենք նա ինչ սերիալների մեջ ենք մտել։ Ու երբ հարցնում ես թե այդ սերիալները քեզ ինչ պետքի, ասում եթե կյանքի կինո էլի, այս կյանքին է վերաբերվում։ Ու զուտես հասկացես կյանքին է վերաբերվում ո՞ր կյանքին։ Դժբախտ աբրոշ, ի՞նչ դեմինչ, անուններ չեմ ուզում տալ։ Ո՞րն է այս կյանքին վերաբերվում էս է կյանքին վերաբերող էս է որ կա քու անցյալիդ համար որ կա քու ներկայիդ համար որ կա քու ապագայդ ու անգամ հավիտենականդ համար Այս ածվածաշունչը խոսում է հավիտենական մասին էլ Ու Ռոբե մի բան է ասում 31-րդ գլխի մեջ ասում է Տեր իմ Աստված ես իմ աշկերտից այդ ուխտ է ինձը որ սխալ բաների չնայեմ Տերիմ դե Աստված 31-ի 7-ի մեջ ասում է. «Թող իմ աչքերս հետևեն իմ սրտից, իսկ իմ սրտից մեջ դու լինես»։ Այո, մենք պետք է մեր սրտի մեջ Աստուք խոսքը տնենք, եւ մեր աչքեր հետևեն մեր սրտին, ոչ թե մեր սրտերը մեր աչքերին։ Եվ արեք վերջի մի քանի տեղը կնանք Եբրայցին 12-րդ գլուխը։ երգ Այո, մենք հիմա անցնում ենք այդ դեղերի միջոցով։ Մենք նայում ենք որն է թեգը, թեգը դա այն է, երբ որ մարդը իր մեջ լսում է Աստծո խոսքով։ Թեգը դա այն է, երբ որ մարդը Աստծո աձ շունչն է կարտում, որ իր աճի լուսավորում է։ Եբրայցին 12-րդ գլուխ եւ 2-րդ համարից կկարդանք։ Մտիկ տանք հավատքի զորակղին եւ կադարողին Հիսուսին։ Ինչ անենք՝ մտիկ տանք նայենք Հիսուսին ումն այն նա է ում հետևե իրանել կնմանվի։ Իսկ կանկի են ասում է կանկի օրենքը, հա։ Ում հետևես ում նայես նրանել կնմանվես։ Հիսուսին, որ իր առաջ տրված ուրախությամ փոխանակ խաչը հանձարավ եւ ամոտը արհամարելով Աստծո աթոռի աճ կողմը նստեց Հիսուսին նայելով ասում է Հիսուսն էլ ամոթը հանձն առավ Հիսուսն էլ շատ բաներին ուշադրություն չդարձրեց ուրախություն վերցրավ եւ ասում է հորաճ կողմը նստեց Ինչն է այսօր ամոթը որ մեզի հերուկը տանի եգեգեցուց Ինչն է դամոթը որ մեզ հերուկը տանի Աստծո խոսքը խոսալուց ասում է Հիսուսը է դամեն ինչը հաշվել չորա Հիսուսը ամոթի վրա այդքան շատ աշուշադրություն չդարձրեց, թե ամոթ ինչից հետ կպայի, բայց ասում է՝ իր վերջնական տեղը հասավ հորաճ կողմը։ Որտեղ է որ մեր Տիրքը, գիտեք, քրիստոնյաներ, գիտեք սիրելի հավատացյալներ, մեր Տիրքը հորաճ կողմն է Հիսուս Քրիստոսում։ Ամեն։ Երբեք դու քո Տիրքը չթուլացնես, չփոխես, կու մտքի դու սրդիդ մեջ Անկամ երբ որ կսխալվես։ Անկամ երբ որ մեղք կգործես, այո, հնարավոր է, հնարավոր է։ Բայց աստվածաշունչն ասում է, արտար 7 անգամ էլ ընկնի, կբարձրանա։ Կբարձրանա որ դիրքի վրա, որ դիրքի մեջ, որ կար ինքը։ Ու Սատանն ամեն անգամ ասում է այտենց դու մեղքես գործում սխալես, ասում է՝ դուն գար իմ դիրքի վրա։ Ոնենք պետք է ասենք, չէ, ես քո դիրքի վրա չեմ ընկել ու չեմ ընկնի։ Ես կգնեմ այն դիրքի վրա, որի մեջ որ Հիսուսը ինձ կանգնեցրել է։ Այո, Սատանեն ամեն անգամ ուզում է իրան հավասարներ գտնել։ Բայց կա։ Այո, մենք մեր դիրքը լավ գիտենք։ Քրիստոնյաների դիրքը Հիսուս Քրիստոսի մեջ է։ Ղուկաս 24-րդ Գլուխը բացենք եւ 13-րդ համարը կկարդանք։ Նախaverջի տեղն է։ Ես հրաշալի պատմություն եմ։ Չեմ ուզում բաց թողնանք։ Փարքոստուն գոս 24 եւ 13-րդ համար Եվ ահա նրանից երկուսը միևնույն օրը մի կյուղ էին գնում որ 60 ասպարես Երուսաղեմից հերու էր անունն եմաուս եւ նրանք իրար այդ խոսում էին այն բոլոր անցած բաների համար եւ եղավ որ նրանց խոսելից վիճաբանելիս հենց ինքը Հիսուսը մոդեցավ եւ գնում էր նրանց հետ բայց նրանց աչկերը բռնված էին որչ ճանաչեն նրան եւ նրանց ասեց Այդ ի՞նչ բաներ են որ դեռան համար վետ, հետ viðջում եք գնալիս եւ դերդ մածեք եւ պատասխանես նրանցից մեկը անունը կիղոպաս եւ ասես նրան դու ես միայն բնակվում Երուսաղեմում որ չիմացար այս բաները այսօրերը եղան նրանում եւ նա ասեց նրան ո՞ր բաները որ, որ նրանք ասացին Հիսուս Նազովրեցու մասին որ մի մարկարե մարտեր Զորավոր գործերով Աստված եւ բոլոր ժողովրդի Աստուծո եւ բոլոր ժողովրդի առաջին թե ինչպես մեր քահանապետները եւ իշխանները մահի դադաստան մատնեցին նրան եւ խաչեցին նրան իսկ մենք հույս ունինք դե նաեւ որ Իսրայելին բարգել ու էր եւ այսու ամենայնիվ այս երրորդ օրն է որ այս բաները եղան բայց մի քանի կան այկել մեր միջոցը զարմացրին մեզ տեսեք այստեղ պատմությունը կիսատ կկարդամ կշարունակենք մի քիչ հետո ᱟսում է երկու մարտ Երուսաղեմից գնում էր Էմաուս, որը մոտ 11 կիլոմետրի ճանապարհ էր։ Ու ասում է այդ ճանապարհին տասքում իրար հետ վիճում էին։ Դե բարզ է ինչիս պետք է վիճեին։ Նրանք վիճում էին ան հասկացությունները իրants, այն ինչ որ չեր համընկնում իրants սրտիկների մեջ։ Ու ասում է Հիսուսն եկավ ու նրանք Հիսուսին էլ չճանաչեցին։ Հիսուսն եկավ ու նրանց հարձվեց։ Ինչ է պատահել, ինչի՞ արարեք վիճում։ Ու նրանք պատմեցին մի պատմություն, որը կադարվել էր հենց Հիսուսի հետ, եւ նրանց դիրքը այսպես էր, որ մենք հիաստափված ենք։ Մենք հիաստափված ենք, որովհետեւ մենք իդեինք, որ հարություն առնելու, մենք հիաստափված ենք, որ չեկավ են Փրկիչը։ Մենք հիաստափված ենք եւ հիմա Երուսաղեմ մեր եղբայրներին թողեցինք։ Մենք հիմա գնում ենք Էմաուս։ Մենք գնում ենք ուրիշ ճանապարհով բայց men նրանք անգամ Հիսուսին չճանաչեցին։ Գիտեք, հիաստափված մարդը անգամ Հիսուսին կարող հիսուս է իր ողկը իր մեջ չտեսնել։ Ու Հիսուսը եկավ ու խոսեց նրանց հետ 24-րդ խոսքը ասում է. Եվ մեզանից ոման գնացին գերեզման իսկ այնտեղ գտան, ինչպես կանայիք ասաց էին, բայց նրանք չտեսան, եւ նրանց ասեց. Ո՞վ անմիտներ եւ թուլասիրներ։ Հավատալու են բոլոր բաներին, որ մարգարները խոսեցին, չէ՞, որ պետք է որ Քրիստոս այս չարចանակները քաշեր, ու Հիսուսը ցտի խոսում է, բայց գիտե՞ք ինչ է շեշտում նրանց՝ անհավատներ, ցուլասիրներ։ Գիտե՞ք ցուլասրությունն ու անհավատությունը դա հիաստաբություն է պերում մեր կյանքերի մեջ։ Իսկ մենք պետք է Քրիստոսին հավատքով ընդունենք մեր սրտերի մեջ։ Այո, կարող եմ, մեր է մեր պատկերացմանտես Հիսուսը չգործե մեր կյանքերի մեջ։ Մեր ուզած ձևերով Հիսուսը չգործե մեր կյանքերի մեջ, բայց Դա մեզ ցույցի է տալիս, որ մենք հիաստափվենք, ցույցը սիրտ դառնանք ու սկսենք բողոքել ու վիճել ինչ որ բաների հետ։ Ու ասում են, երբ որ Հիսուսը սկսեց նրանց խոսալ, նրանք դեռ ոչ մի բան չեն հասկացել։ Նրանք բայց մի բան են լսում, որ այս մարդը Աստծու խոսքն է խոսում։ Աստծո խոսքն է խոսում, Աստո մասին է խոսում ու լավ է մэгնում։ Ու հենց այդ փապակը նրանց կողմ մոտ որ կար Աստծո խոսքը լսելու, հենց այդ փապակը նրանց ոկնես որ տեսնեն։ Գիտեք, գրված է այստեղ եւ եղավ, երբ որ նրանց այդ արի 29-րդ խոսքը կար, 28-րդ խոսքից կարտանք։ Իր մասին է մոդեցանյան ցյուղին ու որ գնում են եւ նա այնպես էր ցույց տալիս թե ավելի հերուտեղ էր գնում եւ նրանք բեռնատադեցին նրան եւ ասեցին մնա մեզ հետ որովհետեւ իրիկվադեմ է եւ իրիկվադ որը իջել է եւ նա մտավ որ նրանց հետ մնա եւ եղավ որ նրանց հետ սեղան նստեց հածարավ օրնեց կդրես ու տվավ նրանց գիտե Երբ եկ մի դատարի Աստծո խոսքը լսելու հնարավորություն նոկտագորձել։ Իշքան հնարավորություն կստծո խոսքը լսելու օկտագորձի հնարավորություններ ու կտեսնես այդտեղ հածկա։ Հիսուսին լսելու համար մարդեր սովորական միրանց καρդիկով Աստծո խոսք ներխոսում ու նրանք հրաвиրեցին իրենց ունացածին չգնաց որտեղ մենք ուզում ենք ելի քեզնից լսենք։ We have asked me Jesus and there's madav hots davav nranz հած տեւան Հիսուսը նրանց կերագուր տվա, որը նրանց աչկերը բացեց։ Ու ասում է. «Եվ նա եւ նրանց աչկերը բացվեցան եւ նրան ճանաճեցին, եւ նա աներևույթ եղավ նրանց, իրար ասեցին, «ինչե՞ որ մեր сърդերը բորբոքում էին մեզանում, երբ որ ճանապարհին Մեսիա է խոսում էր, եւ ինչպես ղրկերը բացերանում մեզ համար»։ Եվ նույն ժամին վեր կացան Ետ դարան Երուսաղեմ այն 11-ին ժողոված կտան եւ նրանց պատմեցին։ Գիտեք հրաշալի պատմություն է իրականում երբ որ մարդիկ ականջ դրեցին Հիսուսի խոսքը լսելու իրansքի անկերի մեջ վերականգնում եկավ։ Իրանք թուլացել էին, թողել էին Երուսաղեմ, իրans եղբայրներին ու մտածում էին որ չի կադարվելու երևի թե աշմեբան։ Բայց երբ սկսին ականջ դնել Հիսուսի խոսքերին, նրանց աչքերը բացվավ։ Նրանց տեսողությունը վերականգնավ։ Նրանք սկսին հույսով լծվել, հավատքով լծվել ու վերադառնալ եղբայրների մեջ։ Ոսկսեցին վգալ տiroջ մասին։ Ինչը փոխեց նրանց կյանքը։ Փապակը, փապակը աստծո խոսքը լսելուն։ Եբ կմարի մեր մեջ փապակը աստծո խոսքը լսելուն։ Վայ մեծ

Աստվածը շնչի մասին լսելու աստուծո մասին լսելու փապակը ça դեր է մեր աչկերի համար երբ որ մենք մեր փապակը չենք փակեցնում այլ մենք աներոր բորբոքում մենք մեր մեջ փապակ աստծուն լսելու ընկերություն, արա մոդիգություն, արա շփվի են մարդկանց այդ ովքեր որ հոգեոր հասուն են ովքեր որ աստծու խոսն են խոսում ոչ թե բամփասում են ոչ թե ինչ որ մեկին քծում, քաշում անում են ընկերությունները այդ մարդկանց հետ ո՞վ է դես քու կյանքի մեր փոփոխություն կա Դու կվերականգնվես, դու կզորանաս, կտեսնես որ այո, կողքինդ արդեն քու կարիքը դունի, մի ժամանակ առաջ դու կարիքուն էիր, հիմա քու կողքինդ քու կարիքը դունի։ Խանդրեմ քեզ սիրելիս, ուսադրություն դարձր라։ Այո, մենք կանջված ենք այս խաղակի մեջ փոփոխություն բերելու, մենք կանջված ենք այս մարզի մեջ, մեր բարեկամների մեջ, այս տարածաշրջանի մեջ փոփոխություն բերելու։ Ես մտածում եմ որ դու հավատում ես սուղերձին Ուトゥկայսօր հենց հիմա դրա համար նստած եք որ դուք զորանակ ու փոփոխություն |"); այս հավատում եմ որտեղ աստված ամեն բան ինչ որ անում է падահաղան չի անում ու շատ կարևոր է որ մենք մեր սրդերը քննենք սաղմոս 66-ը չեմ կարդա բայց գրված է Դավիթ Թագավորն ասում է եթե ես իմ սրտիս մեջ անորնություն տեսնեի Եթե ես իմ սրտից մեջ անորնություն տեսնեի, Աստված իմ աղոթներս չէլ լսու չէր պատասխանի։ Ամեն մեգս մեր սրտերը քննենք, որ բաց երեսով կաննենք Աստծու առաջ։ Եվ արեք վերջի տեղը կբացենք Մարկոս 10-րդ գլուխ եւ 51-րդ համարը։ Եվ այո, ասենք, Տեր, ուզում եմ տեսնեմ։ Մարկոս 10:51 Նա ել իր հանդերձը տեն գծեց, սա մի գույրի մասին է սпадմություն, ասում են, նա ել իր հանդերձը տեն գծեց, վեր կածավ եւ Հիսուսի մոտ եկավ։ Հիսուսը postdata խանեց եւ նրան ասեց Ինչ էս կամենում որ անեմ քեզ։ Ինչ է դարձիր հարցը, չէ՞։ Կույրը կու գա Հիսուսի մոտ ու Հիսուսը ցարցնի, ինչ էս կամենում որ անեմ քեզ։ Այո, կարող է կույրի մոտ ցանկությունը ուրիշ լինի։ Կարող է կույրի մոտ ցանկությունը ուրիշ լիներ։ Ընդանիկի օրնակ բարորություններներ, երկրի խաղաղություններ, հա՞։ Տեշնամիներից ազատվել լիներ։ الطبع կարող էր ցանկություն ունենալ։ Հիսուսը միշտ հարցնում է՝ ի՞նչ ես ուզում։ Հիսուսը համկիտե ի՞նչ է քեզի պետ, բայց ամենքու καρդիկն է հաշվի առնում։ Նա հարգում է ամեն մեկի καρդիկը։ Ու ասում է՝ ի՞նչ ես ուզում։ Գույնն էլ նրան ասեց. Ռաբունի, որ տեսնեմ։ Հիսուսն էլ ասեց նրան. գնա, գոհաված քեզ աբրեցրեց այստեղ տեսնում ենք, որ Հիսուսը ինչ որ մի հրաշագործություն ծերկ է տնում կամ ինչ որ բան է անում, ասում է, «քո հավատը քեզ աբրեցրեց գնա»։ Այ այդ խոսքերի մեջ, այդ քայլերի մեջ, եթե որ իր վերարգուն կծեց, եթե որ ինքը Հիսուսին տեսնելով չեր դատալու աղաղակել, երբ որ ինքը спаսումը Աստծո վրա էր, Հիսուսը տեսավ այդ մեծ հավատք, ասում է, «գնա հավատք քեզ աբրեցրեց»։ Ես որվա մեր տեսածի մեջ ի՞նչ կա, հավատք կա։ Եսորովա մեր ցանկության մեջ ունչ, ու ինչ ուզում ենք տեսնել ու նկատել հավատք կա։ Եվ գիտեք, ինչ հզոր խոսքեր եւ նա շուտով տեսավ եւ ճանաբարում է Հիսուս իդեվից գնում էր։ Ի՞նչ կա այստեղ գրված, որ նա տեսավ, ու ասեց, շնորհակալություն Հիսուս, գնամ տնեցիքից տեսնեմ։ Իշքան վաղտե նրանց չեմ տեսել։ Գնամ տեսնեմ, էլ փոխվել են Երևի, տղես մեծացել է, աղջիկըስ չգիտեմ ինչ է արել, Ոսման է գնացել։ Գնամ սաղ տեսնեմ, հետո կգամ։ Ոնց որ են բոլոդներին Հիսուսը բժշկեց, ու ասում եք գնացին եւ մեկը հետ դարավ, ասում եմ բայց են մնացածն էլ են բժշկվե։ Գիտեք՝ մյուս տեղը հետեւե Հիսուսին։ Ուզում ես լավ տեսնես։ Ուզում ես տեսնել ճշմարտությունը վհիսուսին։ Օրենք մեր ոդկերի վրա կանգնենք։ Իրականում տեսնելու համար, լավ տեսնելու համար։ վհիսուսին։ Ծառայի հիսուսին։ Ամեն։ Գիտես ծառայության մեջ կա հրաշալի տեսողություն։ Քո կյանքիտ համար ամեն առաջինը, քո ապագայիտ համար ամեն առաջինը։ Գիտեք, հրաշալի պատմություններ շատ կա Աստվածաշնչի մեջ։ Օրինակ Աբราհամին Աստված հանեց, ցույց տվավ Աստղերը, ցույց տվավ ավազը ու ասեց. «Լսես, սա քո սերունդը կլինի։ Մենակ դեդ ուտես»։ Ամեն մեզ մեր կյանքի մեջ ունենք Աստծուց նگارված մի պատկեր, մի նկար, որ մեր կյանքն է, որ Աստված այդպես է պատկերացնում մեր կյանքը, մեր ապագան, բայց արդյոք մենք տեսնում ենք այդ պատկերը։ Աrcyog menq տեսնում ենք այդ նկարը դրա համար մեզ պետք է տեսողություն որ երբ որ դու տեսնես թե Աստված ինչ է նկարել հ океանքի համար ինչ նկար է կա հ океանք ինչպիսին է դու այդ ժամանակ ավելի վստակը քայլես ծիրոջ մեջ ավելի համառձակ կլինես ավելի ուրախ կլինես Էլ դում չես լինի էլ տխուր չես լինի էլ տագնապների մեջ չես լինի։ էլ հիացթափված չես լինի։ Ինչպես մի ֆիլմ որ դիտել ես, մի քանի անգամ արդեն դու, վախենու, հիմա, դու ես վախենում որ գլխավոր հերոսին կ ֆիլմը հոկեանկի նգարը քեզ ցույց տալ որ դու ավելի համարձակ ես նրա հետ հոֆսեպին ասած մի օր իրակյանքի նգարը ցույց տվեց ասած նսի այս նգարը հոկեանկի մասին է հոֆսեպը չվախեցավ ոչ բանդերից ոչ գուբերից ոչ նեղություններից հոֆսեպը չվախեցավ ոչ մի բանից Որով է դև նա տեսել իր նկարի, սկիզբը, նա տեսել իր նկարի շարունակությունը, նա տեսել իր նկարի վերջը։ Ու նա հավատում էր Աստծուն, վստ아ում էր Աստծուն։ Այո, մենք կարիք ունենք դեղ տնենք մեր աչկերին։ Մենք կարիք ունենք Աստուած առաջ կան կու ասենք Աստված իմ, այո, թող փապագը չպագասի մեր մեջ, Աստվածաշունչ կարդալու փապագը։ Քեզի լսելու փապագը Իմ սրտիս մեջ կծելուք ու խոսքեր դու Մարգարեությունները, թող չպագասի տեր, դեղդ ի աչկերից, որ տեսնեմ ավելի լավ։ Ես ուզում եմ տեսնել տեր։ Արեք կախենք մեր գլուխները եւ աղոթք անենք Աստծուն ու ասենք, Տեր, ես ուզում եմ տեսնել։ Հայր Իսուս Քրիստոսյանով։ Տեր, մենք մեր վիճակը հասկանալով, տեր, Ինչպես գրված է հայտնության գրքի մեջ, մենք այսօր Տեր քո առաջ ենք և ուզում ենք, որ դու մեզ հագցնես քո սպիտակ հանդերձներով։ Դու մեզ Տերի մարգա կերագրես, եւ դու դաս Տերի մարգա դեղը Տեր, որ մեր աչքերին կդնենք Տեր, որ տեսնենք Տեր իմ Աստված ոչ թե այս աշխարի հայացքով, ոչ թե այս, այս աշխարի ծույլտվածով Տերի մարգա, ոչ թես իրավիճակներով Տեր, այն <Cathy>

որ մենք ավելի ու ավելի փապագեն քեզ Տեր, թող մեր մեջ փապագը բոցավառվի Տեր իմ արքա, բորբոքվի փապագը Տեր քեզի ավելի մոդենալու Տեր իմ Օծված։ Ու ոչ մի գործեր, ոչ մի բան Տեր իմ Օծված չկարողանա մեզ Տեր հեռացնել քո սիրուց Տեր։ Ոչ մի բան Տեր իմ արքա մեր փապագը չկարողանա մարել Տեր իմ Օծված։ Այո Տեր մենք այսօր խնդրում ենք Տեր մեր աչքերը տեր, բացվեն, որ տեսնենք տեր իմ Օստվաց։ Մեր հոգեվոր աչքերը տեսնեն տեր, մեր ֆիզիկական աչքերը նայեն տեր ճշմարտության, դու իրականությանը տեր, որ քեզանից է տեր։ Այո, տեր, մենք ապաշխարում ենք տեր, ինչպես գրված է հայտնության գրքի մեջ, ապաշխարենք, որովհետև դու մեզ սիրում ես, տեր։ Այո, մենք ապաշխարում ենք եւ ասում ենք տեր, այո, տեր, մենք <th>թուլացել ենք։ Մենք ժամանակար ժամանակ Տեր ի Մարկա անհավատություն են ցույցաբերել այդ բանդերը մեր աչքերի առաջ դեր փոխել են մեր տեսաដաշտը այդ դልվագները մեզ հերացրել են քեզանից Տեր ի Մաստված մենք խնդրում ենք որ դու զորացնես մեզ մենք խնդրում ենք որ այսօր այս վայրի մեջ Տեր քո փարգիտ զորությունը իճնի Տեր ի Մաստված քո կերպնական ներկայությունը Տեր ի Մարկա լցնի ամեն մերս կյանքը Տեր Որ մենք հավատքի մեջ տեր, ավելի զորանանք, ավելի առաջ գնանք տեր, եւ քո խոսքը տեր մեր կյանքերի մեջ մարմին դառնա տեր, մարմին դառնա ու բնակվի տեր իմ ոստված։ Հիսուս Քրիստոսի անունով։ Շնորհակալ ենք տեր, այո տեր, մենք ուզում ենք տեսնել, մենք ուզում ենք տեսնել քարքես տեր։ Շնորհակալ ենք, Տեր Աստված, ողջ փառքը քոնն է Տերիմ Աստված։ Այո, դու ես հավիտյան զորավոր մեծ Աստվածը, որին մենք պաշտում ենք, որին մենք ուզում ենք նմանվել։ Ինչպես գրված էր Եբրայցիներ թղթի մեջ, Տերիմ Աստված, նմանվենք զորակղին Հիսուս Քրիստոսին, որ նոր հավատքի զորակղն է։ Շնորհակալ ենք ովելածը մեր հավատքը Տեր։ Ավելացրա myer հավատքը ներիր myr թերավադությունը Տեր իմ Օծված Հիսուսի անունով Փառքն ու падիվը քոնն է Տեր եղիր մեծարված ու փառավորված Ավիդյանս Ամեն